Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Ստեփանակերտի մարզադաշտում տեղի ունենում Արևմտյան Հայաստան պատանի հանդիպումը։ Մենք հաջողություն ենք մաղթում մեր տղաներին և մաղթում միայն հաղթանակ։ Դե ինչ, Արևմտյան Հայաստան պատանի խաղն ավարտվեց 1-1 հաշվով։ Շնորհավորում ենք մեր հավաքականի տղաներին, ինչպես նաև մարզչական կազմին։ Մնացեք մեզ հետ նոր զարգացումներին հետևելու համար։ Բարև ձեզ, Վարդան, այսօր տեղի ունեցավ Արևմտյան Հայաստան պատանի հանդիպումը, ինչը շատ որոշիչ խաղ էր հանդիսանում հավաքականի համար։ Ինչ կասեք խաղի վերաբերյալ։ Այո, շատ որոշիչ խաղ էր, բոլորս գիտակցում էին խաղի կարևորության մասին։ Շատ բարդ մրցակից էր խաղային առումով։ Փորձեցինք ամեն ինչ անել, որպեսզի պատվով դուրս գանք այս խաղից։ Շնորհակալություն։ Իսկ ինչպես եք պատրաստվում առաջիկա խաղերին և արդյոք պատրաստ եք թե հոգեպես և թե ֆիզիկապես։ Հոգեպես կարամ ասեմ, որ լավ է թիմի ամբողջ վիճակը, տղաների վիճակը լավ է, տրամադրությունը տեղն է, ֆիզիկական առումով կասեմ, որ հոգնածություն կա, բայց պիտի ռոտացիայի դիմենք, ավելի թարմ ուժեր մտցնենք խաղի մեջ, ու ինձ թվում է կստացվի, բոլորս խաղում ենք հաղթանակի համար։ Շնորհակալություն, հաջողություն ենք ձեզ մաղթում առաջիկա խաղերին։